Մեծարգո փոխոսնակ, հարգելի գործընկերներ, նկատել էիք, որ երեկ ամբողջ օրը ընդդիմադիր չակերտավոր հայրենասերները մատները խաչ արած սպասում էին գոնե մեկ պրոբլեմի։ Գոնե չժպտա Վենսը, գոնե դրոշը դրված չլինի, կամ դրված լինելուց գոնե թարս դրված լինի, կամ գոնե այլմոլորակայիններ իջնեն, էն էլ այդպես էլ տենց չգտան, որ շահարկեն։ Բայց մինչև այլմոլորակայինների գալուստը իրենց մանր-մունր արբանյակներին արդեն քսի հրահանգ էին տվել։ ԱՄՆ-ն Ադրբեջանին զենք է տալիս, իսկ մեզ ընդամենը խոստում ասողներ։ Անգամ Ծիծեռնակաբերդից Միացյալ Նահանգների փոխնախագահի լուսանկարը Photoshop համարողներ գտնվեցին։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ սրանք ամիսներ շարունակ քիչ է մնում խմբեր ձևավորեին ու գնային Թեհրան համոզելու, որ Հայաստան Միացյալ Նահանգներ համագործակցությունը Իրանի դեմ է։ Մի խոսքով, ողջ գիշեր ձվի մեջ մազ մանեկողները գտան թարգմանչական մի վրիպակ։ Արագ-արագ հանեցին սմարթֆոնները ու հիշեցին, որ իրանք էքստրասենսներ են։ Ու կոնսպիրոլոգիաները սկսվեց։ Թե բա իշխանությունն է հատուկ սխալ թարգմանել տվել Վենսի խոսքը։ Էն էլ պարզվեց, շուտ էին ուրախացել։ Թարգմանիչը հաշվի չէին առել, որ ամերիկյան կողմից էր բերված։ Էլ չեմ խոսում այն մասին, որ Միացյալ Նահանգների փոխնախագահը դժվար իր ելույթն ուղարկեր աշխատակազմին, որ մենք էլ իմանայինք ինչ է խոսելու եւ դրա հիման վրա սխալ թարգմանություն կազմակերպեինք։ Իսկ ասեք, ինչից են սենց խրտնած ընդդիմադիրները։ Միգուցե J.D. Վենսի հետևյալ նախադասությունից, որ Միացյալ Նահանգները ոչ միայն խաղաղություն է Հայաստանի համար կերտում, այլև բարգավաճում Միացյալ Նահանգների հետ միասին։ Թե այն նախադասությունից, որ Հայաստանը այն քիչ երկրներից է, որտեղ Միացյալ Նահանգները բավականաչափ վստահություն ունի ներդրումներ կատարելու համար։ Թե բարձր տեխնոլոգիական ոլորտում, խաղաղ ատոմային էներգիայի ոլորտում համագործակցությունն է խրտնացրել նրանց, որոնք տասնյակ միլիարդավոր դոլարների ներդրումներ են նաև նշանակում։ Միայն գիտեք, որ արհեստական բանականության տվյալների բազայի ծրագրով ամերիկյան ներդրումները կարող է հասնել 4 միլիարդ դոլարի։ Սա րոպեներ առաջ Վենսի տված ասուլիսից հատված եմ մեջբերում։ Իսկ միգուցե այն հայտարարությունն է խրտնացրել, որ Միացյալ Նահանգները 11 միլիոն դոլար արժողությամբ հետախուզական եւ անօդաչու թռչող սարքերի տեխնոլոգիաներ են վաճառելու Հայաստանին։ Բայց ասածս ինձ լսող ընդդիմադիրների համար չէ։ Նրանց էշը կապրոնից է։ Ինչպես նախորդող 4 տարիներին, այնպես էլ այսօր ու վաղը շարունակելու են խաբել ու մանիպուլացնել հասարակությանը եւ ոչ մի անգամ դրա համար ներողություն չխնդրել։ Ասածս արդեն դրա դեմ իմունիտետ ձեռք բերած մեր քաղաքացիներին է ուղղված։ Եվս մի 4 ամիս դիմանալ է պետք, սիրելի հայրենակիցներ։ Եւ ուզում եմ վստահորեն ասեմ, որ ամեն ինչ ոչ միայն լավ է լինելու, այլև լավ է, եւ խաղաղությունն այլընտրանք չունի։ Շնորհակալություն։